Ոսկու աշխարհ տոնավաճառի սեփականատեր Վաղարշ Աբրահամյանը դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության հետ կռիվ է տալիս։ Ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ 2018 թվականի հուլիսի 12-ին Վաղարշ և Որդիներ կոնցերն ընկերությունը դիմել է Հայաստանի վարչական դատարան ընդդեմ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության։ Ոսկու աշխարհի սեփականատերը պահանջում է, որ դատարանը դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության հուլիսի 3-ի գործողությունները ոչ իրավաչափ ճանաչի, կազմված արձանագրությունները վերացնի և արգրավված գույքերը հայցվորին պարտավորեցնի։ Դատելով իրավիճակից դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունն արգրավել է ոսկու աշխարհի սեփականատիրոջ գույքը և վերջինս դատարանի միջոցով է ցանկանում այն վերականգնել, թե ինչ որոշում կկայացնի դատարանը ցույց կտա ժամանակը։ Մինչ այդ նկատենք, որ Վաղարշ Աբրահամյանը ժամանակին Հայաստանի Հանրապետական կուսակցության իշխանության կողմնակիցներից է եղել։